ծնողները, հայրերը, որոնք ընդամենը 40-42 տարեկան տղամարդիկ են, կյանքը դեռ նոր են սկսել, նրանց նույնիսկ ծեծում և անարգում են, վիրավորում են ոստիկանական կյանքերի։ Ճիշտ, այդ նույն անպատվության մասին եմ խոսում ես։ Եթե մեր կյանքը պատվով կյանք լիներ, որևէ այլ երևույթ տեղի չէր ունենա։ Մենք իրենց ծնողներին, մեր հայրենիքի հայրերին, մայրերին տեսնելիս ծնկի կգանք, կխոնարհվենք իրենց աչքը, կհամբուրենք և իրենց օրհնությունը կխնդրենք։ Սա է պատվի կյանքը։ Մեր տղաները մեզ համար մահացած երբեք չեն կարող մնալ։ Այս շիրիմներն են սոսկ խորհրդանիշներ են, սոսկ, ուրիշ ոչ մի բան, նրանք չեն կարող պարփակված լինել որևէ գերեզմանը։ Սա այն մեծ փաղանգն է մեր կյանքի, որը մեզ առաջնորդում է անընդհատ։ Ես պատմել եմ պատմությունը, չէ՞, մեր 10 տարեկան յուրայի, որ ասում էր, ուզում եմ, որ մեր տղերք իմանան, որ մենք իրենց հետ նույնն ենք։ Հիմա մենք իրենց հետ նույնը չենք։ Նույնը կդառնանք այն ժամանակ, երբ իրենց հայրենիք և իրենց երազները հետ կվերադարձան։ Շուտով 4-րդ տարելիցը կվերանասերպայզան, բայց մինչև հիմա անվանական հայտնի չեն ոչ զոհերի անունները, ոչ հստակ տիրը, հիշում ենք նաև Նիկոլ Փաշինյանը Պուկուսնինիցով էր խոսում զոհերի մասին։ Փայլակ ջան, առանց դետալների, եկեք ամբողջական պատկերը նայենք, քիչ առաջ, որ ասում էի անպատվության մեջ ենք ապրում, դուք ուղղակի վկայում եք դրա մասին այդ հարցը տալով, որ եթե մենք անպատվության մեջ չապրեինք, մեր յուրաքանչյուր հերոսի, մեր յուրաքանչյուր զավակի, կյանքի, նկարագրի պատմությունը մեզ համար կլիներ ամենաբարձր աստիճանի վրա, չէր մնա միայն ընտանիքի ցավը, կդառնար մեր սխրանքի, մեր կենսագրության ամբողջական և էական մասը, ամբողջ մեր կյանքը կդառնար։ Ես էլի եմ կրկնում, Եռաբլուրում կամ Հայաստանով տարածված բոլոր եռաբլուրներ այցելելիս, այս սրբազան վայրերը այցելելիս, իմ ուզմունքը գալիս է ոչ թե նրանից, որ մեր տղաները նահատակվել են, իրենք գիտեն ինչ են արել, այլ իմ ուզմունքը գալիս է նրանից, որ ես անոթի մեջ եմ ապրում, ես ամբողջական ոչ կարողանում իրենց նայել, ոչ էլ իրենց ծնողներին։ Եվ արժեքի մասին, որ խոսում ենք, որ մեր կյանքը պետք է արժեքով փոխվի, խորքից փոխվի, սրա բարձրագույն արտահայտությունն է, ինչ որ ասում եմ, չի կարող լինել միայն ընտանիքինը, օրինակ մեր հայկազը կամ մյուս տղաները մեր, սոսկ ընտանիքի համար ինչ որ խնդրի համար չեն նահատակվում, ինձ համար են նահատակվում, բոլորիս համար, այս պետության համար, նույնիսկ չեկած գալիքի համար, անցյալի համար, այս ամբողջ առանցքում են իրեն գտնում մեր կյանքի, անկախ նրանից, թե երբ է եղել, 90-ականների սկզբին, հիմա, թե 1500 տարի առաջ, մեր նահատակության պատմությունը չի կարող ունել մեռելության պատմություն։ Եվ այո, ձեր հարցը այն մանրամասներից մեկն է, ինչ որ ես բնութագրում եմ որպես անպատվության կյանք, այլապես այլ կլիներ մոտեցում, այլ լրիվ, այլ հոգեվիճակում մենք գտնվում։ Եվ այո, մեր ծնողները այստեղ են, իրենք դարձել են ուղղակիորեն առաջնագծում ապրող մարդիկ, մենք իրավունք չունենք իրենց այդ վիճակում թողնելու, իրավունք չունենք, սա մեզ ամոթ է, ուղղակի ամոթ։